Հիմա տեսեք, եթե զգում եք ցրտարվել է, արդեն դուք պետք է կանգնացնեք ցրտարվելը, ինչ եք անում։ Ուրեմն, բամբակից որևէ մատերիալից, կարող է դա թաշկինակ լինի, բամբակ լինի, բինտի կտոր լինի, այսենց կտորներ եք կտրում, կոչվում է թերմոս վիրակապ, դնում եք մատերի արանքը, ահա, դրինք։ Վրից մի հատ թաշկինակ, մաշկինակ, բամբակի մի բանով ծածկում եք ու վրայից դնում եք մի հատ էլի հաստ բամբակյա շոր։ Ինչ որ մի բամբակյա շորերով, այսենց։ Հետո անպայման հագցնում եք ցելոֆան։ Վրայից էլ բրդի, եթե շալ, մալ, շեմագ ունեք, ինչ որ մի բան ունեք, վրայից էլ մի բան։ Այսինքն լիքը բամբակ, ցելոֆան, վրից տաք մի բան, թերմոս վիրակապ է, այսինքն քո ձեռքը էլ չի սառում։ Արյուն էլ անդադ գալիս է, սկսում է տաքացնել, մինչև գնաք հասնեք որևէ տեղ։ Հիմա եթե սրանից դուք ձեր մոտ ունենաք, այսենց սրանից էլ մի հատ փաթաթեք, вообще, արդեն գիտեք, քո ձեռը էլ չի ցրտարվել։